պետության կարևորագույն գործառույթներից մեկը երկրի անվտանգությանը պահովումն է, ցանկացած։ Ժամանակի ընթացքում իհարկե խնդիրը տարբեր ձևերով լուծվել, եթե կան այնպիսի միջավայր, որտեղ որ խաղաղ են, որտեղ որ հարևանների հետ հարաբերությունները սրված չեն եւ այլն, ես ձեզ չասեմ, որ դուք այդ ամեն ինչը ինձ ձեր կարող եք բացատրել։ Այդ հարցը շատ ավելի պակաս կարևորությամբ է դրված եւ այդտեղ ավելի կարևոր են համարում զուտ ներքաղաքական, տնտեսական հարաբերությունները։ Բայց քանի որ մեր երկրում հիմա առաջնային մեզ անհանգստացնող անվտանգային խնդիրներն են, մենք պարզ է, որ դրա մասին ավելի շատ պետք է մտահոգված լինենք։ Ես ինքս այս թեմայի հետ կապված ընդհանրապես պետության իմ վերջին 15 տարվա մասնագիտական գործունեության ընթացքում շատ եմ խորացել եւ բավականին փորձ եմ ձեռք բերել գնահատելու նաեւ շատ-շատ երկրների հաջողություններ եւ անհաջողություններ։ Եվ իհարկե հետևել եմ նաև մասնագիտական գրականության, այդվում նաև հիմնականում միջազգային, այստեղ էր իհարկե այդպիսի քննարկումների հարթակ կա, այդպիսի հնարավորություն կար, բայց իրականում քաղաքական պայքարի մեջ ներքին ես չեմ զգացել, որ քաղաքական պայքարը պետության դերի հետ կապված է եղել։ Մեր մոտ, քանի որ քաղաքական համակարգը դեռևս կայացած չի, ես իսկ թույլ կտամ դա ասել, եւ այդ քաղաքական ընդհանրապես համակարգը կայացման պրոցեսում է, ինչպես նաև պետական համակարգը, այնտեղ եթե գաղափարների կռիվ լիներ, ու այդ գաղափարների կռիվը լիներ հենց պետության շուրջ գաղափարի, ինչպեսին պետություն ենք ուզում, շատ ավելի մենք երջանիկ կլինենք եւ իսկապես ավելի գոհ կլինենք։ Ես ինչի նկատի ունեմ, տեսեք, Ամերիկայի Միացյալ Նահանգներում երկու կուսակցությունների միջև պայքարը միշտ գնում, հանրապետական եւ դեմոկրատական։ Եվ այդ պայքարի բաժանարար գիծը շատ նեղ է, ում ինչ որ ժամանակ եթե հանրապետականներն են հաղթում, դրան գնում է դեպի բիզնես, երբ որ դեմոկրատականներն են հաղթում, դրան գնում է դեպի պետության դերի մեծացում։ Սա շատ նեղ գիծ է, որը արտաքինից չի երևում, բայց ընդհանուր գաղափարական առումով, երբ որ դուք լսում կամ ծանոթանում եք կամ հետաքրքրվում եք այն ինստիտուտներով, ովքեր սպասարկում են այդ երկու քաղաքական համակարգերին, տարբերությունը դրանում է, որտեղ են իրենք պետությունը տեսնում։ Պետությունը ինչ պետք է անի, պետությունը տվյալ իրավիճակներում ընդհանրապես ինքը պետք է իրավ վրա ինչ պարտավորություններ վերցնի, ինքը կարող է այդ բոլոր խնդիրները, որ մենք ունենք որպես քաղաքացիներ, մարդ ինքը լուծի, մեր բոլոր պահանջները, որ մենք ունենք, ինքը դրանք բավարարի, թե ինքը ընդհանուր խնդիրներ ունի, ինքը դրանով պետք է զբաղվի, լուծի այդ խնդիրները, իսկ մեզ հնարավորություն տա մենք ինքներս մեր խնդիրներով զբաղվենք։ Սա շատ կարևոր հանգամանք է, իշխանում ենք մենք պատրաստ պետության այսպիսի հանձնարարություններ տալու։ Եվ սրա շուրջ պետք է առնի ըստեյության ընտրությունները նաև իշխանության։ Ի վերջո մենք էլ պետք է որոշենք, թե ինչ պետություն ենք ուզում։ Թեկուս եւ հրճակագրով մենք որոշենք, ինչ պետություն ենք ուզում, նաև տնտեսական եւ քաղաքական համակարգ ենք որոշել, ժողովրդավարական, ազատ տնտեսական եւ այլն, այսինքն շուկայական տնտեսություն ունեցող ժողովրդավարական երկիր ենք մենք ուզում կառուցել, եւ այստեղ շատ կարեւոր է նորից թե պետությունը ինչքանով մասնակցություն տունենա մեր կյանքին։ Այս խնդիրն է, որ կարծում եմ բոլորիս պետք է անհանգստացնի։ Ես չէի ուզի, օրինակ, ապրել են երկրում, որտեղ որ առավոտյան ժամը 6-ին ռադիոն միանում է, ռադիոյի հետ դու ես արթնանում, հետո 8-ին գնում ես աշխատանքի, հետո 6-ին գալիս ես տուն, հետո մենակ մի թերթուն ես կարդալու, մի հեռուստալիք ունես նայելու, հետո ժամը 12-ին ամենաուշուպ տիքնես ու գաղափարական ճառեր լսես սոցիալիզմի ու կոմունիզմի մասին։ Սա տեսել եմ ես, ապրել եմ այդ միջավայրում, չէի ուզի։ Դրա փոխարեն կուզեի այնպիսի մի միջավայրում ապրել, որտեղ մեր կարողությունների, մեր հնարավորությունների կիրառելու ազատություն տա։ Սա շատ կարևոր հանգամանք է միջերկրյա պետության գործառույթների մեջ, թե ինչքանով է ինքը իր քաղաքացիներին այդպիսի հնարավորություն տվել։ Սա ամենակարևորն է։ Եվ կա մրցակցություն այդտեղ, թե ոչ։ Եթե երկրում պետության մեջ այդ հնարավորությունները տրվել են մարդկանց ազատության ու այդ ազատության մեջ դրսևորելու, եւ այդ դրսևորելու ազատության մեջ կա մրցակցություն, հաստատ իմացեք, որ այդ երկիրը մենան հաջողություններ կարող ունենա։